կուզեմ գարտալ մի քանի համարներ Սամոսած 7-րդ գլուխը Սամոսած 7-րդ գլուխ Դասներորդ համարեն սկսյալ Իմ պաշտպանությունս Աստուծո մեջ է որ գաբրեցնե սրտով ուղիները Աստված արդար թադավոր է ու Աստված մեղավորին ամեն օր փարգացած է Եթե անիկա չթարնա իր սուրը պիտի սրե աղեղը լարեր ու բադրաստեր ու մահու քործիքները անոր համար բադրաստեր իր նեդերը ալազիշներուն համար շիներ ահա անորենության երգունքը բռնեց սանիգա չարություն հղացավ ու սդություն ձնավ հոր փորեց ու խորոնցուց, բայց իր շինած փոսին մեջ ինք պիտի ինա, անոր չարությունը իր գլուխը պիտի թարնա, ու անոր փռնությունը իր կակաթին վրա պիտի իջնե, քոհություն պիտի մատուցանեմ դերոջը իր արդարությանը համար, ու Սամոս պիտի երգեմ Փարսյալ դերոջը անվանը, Դեր օրնե խոսքին անդերցումը Կարևոր արդահայտություն մնե 15-րդ և 16-րդ համարները զոր գրկնեմ Հոր փորեց ու խորընկցուց բայց իր շինած փոսին մեջ ինք միտի ինա անոր չարությունը իր գլուխը պիտի թարնա ով է ան որ իր փորած փոսը գինա 11-րդ համարը գուդապատասխանը աստված արդար թադավոր է ու աստված ամեն օր մեղավորին հարգացած է Եթե հոս աստված ամեն օր մեղավորին փարգացած է ասել են հետո գշարունակե ցույց տալու անոր մեղքին իրեն հասնելիք արդյունքները Եվ անոնց շարքին գսետ է մեղավորը հոր փորեց ու խորոմցուց բայց իր շինած փոսին մեջ ինք պիտի ինա Այս համարը գծուցնե նախ մեղավորին ընթացքին ինչը լավը Այսինքն ան է մեղան չել հոսփորել կնշանակե Սդել խապել անիրավել նախանցել նախադել փարգանալ գեղձել շողոքորթել եւ այլն ամեն մեղ Հոսպորել է, հետևապար, մեղավոր մեր գյանքին ընթացքը դևագան հոսպորելով գանցն է, որուն մեջ ինք բիդի ինա, այդ պաները հուն ինչ որ գզրակր է իր կլխուն բիդի կա, սուրբ կիրկ այսպես կսե, Եվ եթե հոս տագավին մեղքի մեջ եղող մեկը գա, թող հստակ քիտնա, որ անգը փորե հոսմը և գխորընկցնե ամեն օր, որպեսզի ինք անոր մեջ է իրա։
Zanot asas vas mne vor korzavore ir korzova gparsrana. Shenk shinog jardarabetma ir shinat shenkov gparsrana. Nuinkan jeshmardutune vor pos porog mnal ir porats posin mech gichne. Եվ ասիգա դևագան ու աստիճանական իչնալ է, ամեն օր քիչ մահավելի գխորումնալ։ Եթե մեկ գաղոս վադագավին չէ պրգված, անիգա ամեն օր քիչ պոս կպորել, գխորումնալ։ Եվ օրմը այդ պոսին մեջ, որ ինք ամեն օր քիչ պորեցինք պիտինալ։ Հոլոր մեղկը ծկողության բես թեպիվար կաշող զորություն ունի։ Եվ այն անցը, որ մեղկի մեջ է, թեպիվար կկաշվի, մինչև որ իկսինքը այդ փոսին մեջ կտնե։ Երբ ծկողական օրենքին արարգություն չեն կներ, երբ ծկողական օրենք կսեմ, երբ պանմը ծերկես գթողում, անիկա թեպի վեր չեր տար, ալ թեպի վար գուկա։ Ծկողական օրենք նասիկա է, որ աշխար կկաշե ծկողական օրենք կա, եթե ոչ պիտի վեր երտար։ Եթե այս օրենքին չենք կնար հագարագիլ, ինչու ուրեմն արարգություն ունենանք, թե մեղք շարունակ թեպի վարգը կաշե, փոս կպորե, և փորողը նույնիսկ այդ փոսին մեջ ինք միտելնա։ Աբահովության ընկերությունները, անոնց արձանագրությունները, հիվանդանոցներ և բժիշկներուն արձանագրությունները կրնել, բավական է դեսնելու, թե այդ ամենը փոս փորերեն ու մեջ չէին գրենք ընկածին։ Հիվանդությանց մեկ մեծ մասը, որ հիվանդանոցներում մեջ կգտնվին, ադոնք իրենց ցերքերով իրենց փոսը փորերեն։ Ըստ ամոքսին եղություն կունենաս, խստուկ կունենաս, ոս ինչու անգանուն և շատ կերար։ Փոս փորեցիր ու մեջ ինգար, ով սարքեզի անգանում ու դեր և շատ ու դերիր, ինչու անչա շատ գերար, ինչու անչա պխարին գերար, եթե այդպես գերար, փոս փորեցիր մեջ ինգար, բարսպան մն է ասիկա։ Եվ չեն կնար խուսապիլ ասկեր։ Սուպքի կսե փոս փորել ու մեջնալ չինալ անգարելի է, մեկը գրնա թրամ շահիլ և թրամ շահելու համար կործածված սխալ միջոցները արդարացնել։ Պարեկանս ինչու այդ սխալ միջոցներ ունձումեցիր է, ինչ չնեմ, ապուսպը պետք է հանեմ, ընդանիքը մեծ է, ու այս ու այս միջոցները պետք է կործածեմ, այդ սխալ նույնից միջոցները կործածեմ, այս ինքնախապիություն է։ Հաջողության մասին որոշում մի դար, մինչև որ բդուղը հասմնա։ Քո հաջողությանդ համար կործածած ձուր միջոցներդ վերեն քի դողմը գա ու դես դողմը գա, և ժամանակը, երբ հասմնա, բադիժը լի ուլը քեզի պիտի դրմի։ Պատերազմը իր անձնական շահուն աման կործածելով միլիոններ թիզող մեկը գարջ ադենին աղկադանոցի մեջ մերավ, փոսը փորեց ու մեջը ինք ինգավ։ Փնության օրենքներ աստուծո օրենքներն են, որ անոնք ֆիզիկական կյանքին կվերապերին, հայոյական օրենքներն աստուծո օրենքներն են, և մարդուն խիղճովը կհայտնվին, նույնպես հոգևոր օրենքներն աստուծո օրենքներն են։
ամեն մեկ մեղք զայն քորձողին ետ կթարնա, դոգոսը եղող բադիժով մեկտեղ։ Առանց դոգոսի մեղք չի գա, և դոգոսով ետ կթարնա։ Աշխար այս ճշմարտության օրինակներով լեմպլեցուն է։ Մարդ ինք ներգործանիչն է։ Մեղուն քեզ կխայթե ու քեզ կցավցնե, բայց խայթող մեղուն ինքա կմեռնի։ Բոլոր Դանիելներու թշնամիները Դանիելի պես արյուզի քուպը գիչնեն։ Մեն մի համան, որ ուրիշիմը համար գախաղան գշին է, ինչ մին գախաղանեն գգախվի։ Մեկը անասունիմը համար, անասուն պրներու համար զուղակ շինեց, մասնավոր հնարկ մգերբու մշինեց։ Եվ այդ զուղագին մեջ առաջին ինգողը ինք եղավ, իր թևը փռնվեցավ, չգրցավ ազատել, և երկար ադենալ չտեսնվեցավ, թե ինք այդպես զուղակ մշիները անասուն փռնելու համար իր թևը փռնվերը, փնդրեցին չկդան, երբ կդան զինքը դեսան, թե մերերը, բայց մերներեն առաջ, թևը ազատելու համար բոլոր ոսմիսերը գրձեր է իր փեռնովը, և չէ գրծած, իր շինած զուղագեն թևը ազատել։ Լայպցիգի մեջ թեցել, մեղքի ներում գզախեր, բաբական օրենքով այնադեն, թեցել, Լայպցիգի բաբյան օրենքով մեղքի ներում գզախեր։ Անգլիացի ազնվականը այս ընթացքին շատ նեղված, կորմը իրեն մոդենալով հարցուց, թե ինք իշխանություն ունի ներելու մեղքերը, որ թեր չեն գործված, չգործված գրներվի թեր գործելիք մեղքերն ալ։ Անսավ այո, փուն այդ նպատակին համար ինք թեցել արդոնությունը ստացերը բաբեն, որ մեղ թեր չգործված գրնա ներվի, շատ լավսավ։ Ես նպատակ ունիմ, որ իմ թշնամի ես վրեժ արնեմ, առանց իր գյանքը վտանգելու։ Քեզի դասը ոսկի գուդամսավ, եթե այդ գադարելիք մեղքի համար գանխիկ ներման թուղթ ինձ դաս։ Անսավ դասը ոսկի քիչ է։ Սակարգություն ուրեմն վերջապես 30 ոսկիի խոստ կապեցին, որ իրեն գադարելիք մեղքին թեր չգադարված ներում դան։ Օրմը այս ազնվականը և իր ընկերները թեցելի ճամփանը սպասեցին, թեցել, որ այս թուղթը դվեր էր իրենց։ Մեղք չգործված դագավին ներված է 30 ոսկիի։ Թեցելին ճամփանը սպասեցին, անդարիմը մեջ դեղմը կդան խոն, զինքը լավ մը ձեզեցի։ Եվ մեղքի գանխիկ ներման գղբագնալ իր մե թրամներնալ արին։ Թեցել կնած թատ պացավ։ Թադարանին մեջ թադավորը հարցուց սավ, թե թուք այս մարդը այսպես ձեզեր է։ Անոնք անմիջապես թեցելին իրենց թեր գադարվելիք մեղքերուն համար եղած ներման թոսը ծույս տվել։ Ադավորը սավ կացեք, թուք մարդեն բան մեսեք։ Թեցելի մեղքը իր կլուխ է ինչան։ Գատնավաճարմը որունդան մեջ դիֆտերիա, գեղզամաշկը, դիֆտերիա հիվանդությունը կար, գյուխորին դե գեղզամարչ մաշկ կսեր պարարանի մեջ, հիվանդությունը կար, շարունակեց իր գաթը ձախելու,
Շիրով իր զահաճախորդներուն մեջ դիֆթերիայի հիվանդությունը զարգացավ։ Քննություն կատարվել է վերջը, պատճառը իր ձախած գատն լալը գտնվեցավ։ Բադիժի ընդարգվեցավ, ամենուն կողմեր նախատվեցավ և քորձն ալ գործընցնելով խեղճացավ։ Նյու Յորք մեկը իր թշնամին սպանելու համար ռումբ մը գտանել, որ իր թշնամին սպանել։ Ռումբը դանելու ադեն ճամփան հանգարտ ռումբը բայթեցավ և ինքն մերով։ Կպատմիվի թե Հունաստան քանթադա քործմը իր մրցագից ուրիշ քանթադա քործիմը քործը ավրելու համար, նախանցելով անոր, ավրելու համար քիշերը քնած, որպեսզի անոր շինած արձանը ավրե։ Մուրջը աստին անդին զարնելով արձանը ավրելու չանքին մեջ, արձանը ինգավ իր վրա և ինք մերով։ Հոս պորեց և մեջ ինգավ։ Քողը իր քրբանը գգողովտ է, ոչրակորդին սուրը իր սրդին մեջ կմտնե։ Մեղ կործել և արդյունքեն պախուս տալ գարելի չէ։ Մեղքին մարսկը մահ է։ Ես պիտի ավելցնեմ հոն դոգոսով։ Մոտանավոր մգա անգլիերեն Ինշապեի ժայրը անուն է, վերնակիրն է, Ինշապեի ժայրը, ուր գնգարակրվի ապայարանի մը Սուրբ ապան զովեզերքին ժայրին վրա զանքակ մը թրազեր։ Եվ այնպես շինվազեր, որ զովուն վրայի լաստին շարժումովը այդ զանքակը գչալիր։ Օրմը թափարագանմը Ռալֆ անունով մեկը զանքակին չվանը իր դեղեն քագեց, այնպես որ լաստը չի շարժիր ու զանքակը չի զարնվիր։ Ուրիշ օրմը այս նույն մարդը զովուն պացերը կնաց նավարգելու։ Հավագան ադեն նավարգել է հետո վերաթարցավ իր նավը, նավագը պերներով լեցված էր։ Եվ երբ եկավ Սկովդիո այդ նույն զովեզերկը, ուր այն ադեն թանցր մշուշմը իչազեր զովեզերկին վրա, և զովափը դեսնել քրեթե անգարելի էր։ Չկարենալով որոշել, թե ճիշտ ուր կգտնվեր այդ դեղը, կփափաքեր, որ քոնե Ինշապեի զանգակին ցայնը լսեր։ Բայց միթե ինք չէր մորադոր չվանը քագեր էր, անարագությամբ, և այդ զանքագը չեր չալեր, հավագան դադանել է հետո, առանց կիտնալու թե ուր է մուշուշի մեջ, իր նավագը ժայրի մը վրա զարնվեցավ և փշրվեցավ։ Եվ այդ ժայրը նույն ինքն այն ժայրն է, որում վրա զանքագը գար, որ ան լաստին շարժումովը զանքագը զարներ, և մարդի կոն մոդենային ժայրին, ուրը լալը քիտնային, և այն ժայրին վրա, նույնիսկ այն ժայրին վրա ինք կշտոր ու փշոր եղավ,
Morun zankagin tele çıvan ink kager. Çıpırgıbat megavur mı gırna, nergayı haço yerebil, yev gırna ir haço uçunu arant arkelki haraçtanil. Asiga sovuragane haca, samos erkun asor gışı varı yotanasuni yerlo samosin meç, payt jamanagin tatskin, İnç vor çanadı. Anor bıduğa bidi hınçı. Ana başarmı. Angareliye vor ir mehkin badici yeğol mahin azadi. Bu eve mega İran İramutyan ir sahalin badijen garuna garen azadil. Azadvelu miyak miçotsa Asiga şnorki zamanak mene Ay şnorki zamanakin meç Mehkin vartskı yego mah dagavin çihasat Kus halit Kuzurun tatski Varskı zırar velov ku kırgitme çıdırbaz. Şnorki jamana gine uğı velu mehken tarnalu abaşkarelu zürü şıtgelu aniravutunu kostuvanelu zazuk mehkere tuş tapelu yevzanon kisusi aryan naktınelu şnorki jamana gine Asur ayon ye voçu ısel inzi çi veraperir fayt kezi. Voç inzi gü veraperi ayo gam voçu ısel voçal astuzo gü veraperi. Tun azat gam ki dermenes kırnaz ayo sel öntunil voçu selu mevcel. Fayt hıstak kitnaz hos Oroğa il posin meç bidi iğna. Mehkin varskı orma zırar velov ku kirgat bidi törbi. Ayna den jamanagı uş bidi Allah. Aş jamanagın meç azades. Ayo ısvelik panerun voçeselun. Ye voçus velik panerun ayo selu azades. Hayt adem bidik ha, vor ayon ye voçu tun çi bidilsiz. Uriş meg bidilse vorun ayon ayo ye voçu voç. Anjaman agen araç. Ku nelikat. Aysor, hadabar dutenin azadile, subkik kese aysor, yete anur tsayinin mıdigınek, seçsildere mihistasınik. O şnur kını yastvat meziz kastasını, hos yoğ neriz, nuyunis buyurmek hamadat yav, Kursa kalın taskol pos mı da kore? Hastak top gitna, borak pos inmeç, ink bidina. O hayır. Onar hinko arçevet. Ku hoskat çi pokvir. Habiden agane. Anor ayon ayoye voçu voç ne? Anvor kose gpore meçe bidina. Anvor mehke gkurdze anur varske anşuş irem bididir bi.
Անոր ծառը գդնգե անշուշտ անոր բդուղը պիտի քաղե լեղի կամ քացր Անոր մեղքի օծը իր մեջ գբահե որ մչե միսոր անգե պիտի հայտվի մահացուրեն Ով հայր գխնդրե մոր Եթե ոսկա մեկը դագավին մեղքի մեջ է Անոր սրդին մեջ հստագրես, թե ան ամեն օր փոսն է, որ գփորե քիչ մավելի խորում, քիչ մավելի խորում, և օրմը հոն բիդի ինա։ Շնոր կրե անոր ծուց դուր, որ փրկության ժամանակը հիմա է։ Իսկ զավակները դսկաստացուր, ձածուկ մեղկերեն, սխալ փաներով, սխալ ընթացքով, իրենց ճամփուն մեջ փոս փորել է, չլավոր մեջ նինան և բադիժը գրեն։ Հիսուս Քրիստոսին անունովը գխնդրեն։ Ամեն։